Բարի օրեմ մաղթում բոլորի սիրելիներս եւ կրկին հրավիրում եմ ձեզ բոլորին իմ խոհանոց։ Իսկ այսօր շատ համեղ ուտեստ եմ պատրաստելու լավաշով։ Այն ջերոցում պետք է թեթևակի տապակենք բլիթներ պատրաստելուց հետո, եւ ինձ թվում է ոչ մեկ այս ուտեստից չի հրաժարվի երբևիցե։ Իսկ մեզ այդ ուտեստի համար անհրաժեշտ են գազար, ես արդեն քերիչով անցկացրել եմ, գլուխսող, պանիր, այն նույնպես քերիչով պետք է անցկացնեմ, թթվասեր, հավի տապակած կտորներ, այն կարող եք նախորոք տապակել և հեռացնելու ենք ոսկորներից, մեզ միսն է մաքուր պետք։ Կարող եք նաև փափկամիսեր օգտագործել, ինչպես նաև համեմունքներից աղ, սև աղացած, կարմիր աղացած պղպեղ, սխտորի փոշի և քրքում։ Բացի դա կանաչիներից, եթե դուք նախընտրում եք այլ կանաչիներ, ես վերցնելու եմ սող և սխտոր միայն կանաչ թևիկները, սա իմ այգու կանաչիներն են, դրա համար այսքան խոշոր են, և մանր կտրատելու ենք, խառնելու ենք մեր միջուկին։ Հիմա ինչ ենք անում սկզբի համար։ Ուրեմն սոխը կիսալուսնաձև կտրատելու ենք և գազարի հետ տապակենք։ Բարակությամբ կտրատում ենք կիսալուսնաձև։ Եթե կիսալուսնաձև չեք ցանկանում կտրատել, կարող եք շատ մանր, և մի հատ էլ այսպես մեջտեղից ենք կտրում, և տապակի մեջ ենք ուղարկում այն գազարով տապակելու համար։ Տապակի մեջ բուսայողն ենք լցնում, սոխը և գազարը, ծածկում ենք ափարիչով և թողնում ենք տապակվի։ Սոխը և գազարը տապակվելուց հետո անջատում ենք կրակը, ավելացնում ենք տապակած հավի կտորները արդեն մանրացված վիճակում, եթե դուք թարմ փափկամիս եք վերցրել կամ եփվածը, պարտադիր պետք է գազարի և սոխի հետ տապակվի, իսկ իմ վերցրած կտորները արդեն հավի նախորոք տապակված էին, մանրացնում ենք և ավելացնում ենք գազարին ու սոխին։ Այստեղ ավելացնում ենք արդեն մանրացրած կանաչին, ինչքան առատ այնքան համեղ է ստացվելու մեր միջուկը, դու կարող եք նաև ավելացնել համեմ, սամիտ, ձեր նախընտրած կանաչիները, ավելացնում ենք համեմունքները, կարմիր, սև աղացած պղպեղը, սխտորի փոշին և աղ, քրքումը պահելու ենք հետո։ Մի փոքր էլ աղ ենք ավելացնում, լավ խառնում ենք և մեր միջուկն արդեն պատրաստ է։ Թողնում ենք միջուկը մի փոքր հովանա և արդեն լավաշով բլիթներ ենք փաթաթելու։ Միջուկն արդեն համեմված պատրաստ է, ավելացնում ենք 2 ճաշի գդալի չափով թթվասեր, խառնում ենք միջուկին։ Իսկ լավաշի կտորները արդեն կտրատ է պատրաստ են, կարող եք պատրաստի կտրատած լավաշել վերցնել։ Ահա, այսպիսի կտորների են վերացել լավաշը,
Որպեսի բլիթներ պատրաստենք։ Մոտավորապես 12 սանտիմետր լայնքով, երկարությունը որքան ուզում եք։ Այն փաթաթելուց հետո նորից տապակի մեջ թեթևակի տապակելու ենք մեր բլիթները եւ դասավորենք ջեռոցի տապակի մեջ։ Վերցնում ենք լավաշը ներսի կողմից։ 1-2 ճաշի գթալի չափով միջուկն ենք լցնում և փաթաթում ենք։ Կարող եք այս միջուկին ավելացնել նաև տապակած սունկ։ Էլ ավելի համեղ կլինի, եթե իհարկե սիրում եք։ Ահա, փաթաթում ենք ինչպես մեր նրբաբլիթները կփաթաթենք, այ այսպես։ Սա դեռ տապակելու ենք տապակի մեջ։ Դնում ենք լավաշի կտորը, լցնում ենք միջուկը, երկու կողքից ծալելով արդեն սկսում ենք փաթաթել։ Այսպես գեղեցիկ փաթաթում ենք բոլոր կտորները, այնուհետև կանցնենք հաջորդ գործողությանը։ Ահա, տապակը դնում ենք կրակին, մի փոքր բուսայող ենք լցնում և մեր փաթաթած լավաշով բլիթները դնում ենք տապակի մեջ երկու կողմից թեթևակի տապակվի։ Ստացվեց 17 այսպիսի բլիթներ։ Հիմա երկու կողմից կտապակենք և կանցնենք մեր մյուս գործողությանը։ Նրբաբլիթներն արդեն տապակված են, շատ արագ է ստացվում այդ գործողությունը։ Հիմա շարում ենք այն տապակի մեջ, որով պետք է ջեռոցում եփենք։ Այլևս բուսայուղ պետք չէ քսել տապակին, անհրաժեշտություն չկա, որովհետև մեր բլիթներն արդեն բուսայուղով պատված են։ Սկսում ենք շարել գեղեցիկ։ Երկու շարքով եմ դասավորելու։ Ահա, հիմա երեք ձու ենք կոտրում ամանի մեջ, թեթևակի հարում ենք, ավելացնելու ենք կաթ, կարող եք դուք սերուցք էլ ավելացնել, եթե սերուցքով եք նախընտրում։ Համեմում ենք, այստեղ ավելացնում ենք քրքումը, աղացած սև պղպեղ և մի փոքր աղ։ Հիմա այս բոլորը լավ խառնում ենք և լցնում ենք բլիթների վրա։ Իսկ ջեռոցը միացնում ենք, որպեսզի տաքանա մեր այս ուտեստը, ընդամենը 15 րոպեում է եփվելու 200 աստիճանի տակ։ Լցնում ենք բլիթների վրա։
Ասեն, որ համը աննկարագրելի է ստացվում. Քանի որ 15 րոպեում է այն եփելու, ավելացնում ենք անմիջապես քերած պանիրը. Եվ ուղարկում ենք ջեռոց. Կհանդիպենք արդեն, երբ մեր ուտեստը պատրաստ կլինի. Ահա, սիրելիներս, մեր ուտեստն արդեն պատրաստ է, տեսեք, միթե այն հրաշք չէ, տեսքը և համը արդեն ինքներդ կորոշեք, երբ այն պատրաստեք, արագ է պատրաստվում և շատ համեղ է. Այս հրաշքն արդեն պատրաստ է մատուցման. Ահա, սիրելիներս, իսկ ես սպասում եմ ձեր արձագանքներին, գրեք, թե ինչպես պատրաստեցիք և ինչ արդյունք ստացաք. Հավանում եք, անպայման լայքեք, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակը կոճակը, որպիսի մշտապես տեղեկացված լինեք իմ այսպիսի համեղ և նորանոր բաղադրատոմսերի։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ եղեք։